Համալսարանի դռները չեն փակվել դասադուլ անելու ցանկություն ունեցող ուսանողների առաջ։ Այսօր վստահեցրեց Երևանի պետական համալսարանի աշխատակազմի ղեկավար Ալիք Ղարիբյանը, իսկ նրանք, ովքեր արդեն 4-րդ օրն էին դասադուլ են անում, պարոն Ղարիբյանի խոսքերով Երևանի պետական համալսարանից չեն։ Ես ինքս երաշխավորում եմ, որ քաղաքական նկատառումներով Երևանի պետական համալսարանը չի օգտագործվի։ Պարոն Ղարիբյանը այսօր միայն չերկեց, որ համալսարանի կենտրոնական մուտքի մոտ դասադուլ անող և դասադուլը դատապարտող ուսանողների միջև բանավեճ է եղել, որոնք ուղղորդվել են վիրավորանքներով։ Ալիք Ղարիբյանին այսօր լրագրողները հիշեցրեցին նաև Երևանի պետական համալսարանի ռեկտորի օգնական Գևորգ Մելքոնյանի հետևյալ խոսքերը։ Ժողովուրդը վերառեց քաղաքին ազգակալաշի վերառեց։ Քաղաքակալացիները եւս ուսանողները իրավունք ունեն պատասխանել այդ համապատասխան հայրենիքին։ Բոլոր դեպքերում Երևանի պետական համալսարանի աշխատակազմի ղեկավարը խոստացավ ուսումնասիրել երեք տեղի ունեցած միջադեպի մանրամասները։ Ապա մենք համապատասխան հետևություն կանենք եւ կգործենք նրա նկատմամբ ինչ որ քայլեր ձեռնարկել։ Իդեպ Երևանի պետական համալսարանի դասախոսն այսօր հիշում էր դասադուլավորների կազմակերպիչների անունները, թեև մի քանի րոպե առաջ հայտարարել էր, թե դասադուլավորները իրենց բուհիշ չեն։ Միաժամանակ նա չէր հիշում այն մարդկանց անունները, ովքեր բողոքի ակցիայի ժամանակ իր կողքին են եղել։ Ինչ վերաբերում է այն երկու դասախոսներին, ովքեր միացել են դասադուլին, ապա պարոն Ղարիբյանը պարզաբանեց. Ներկայացողները ուղղակի Երևանի պետական համալսարանի դասախոս չեն։ Արադ Միրզոյանը ժամավճարով դասավանդել է եւ համալսարանից արդեն կարծեմ մեկ կիսամյակը արդեն չի դասավանդում։ Ինքը ուղղակի հանդես է եկել, որպեսզի ավելի հնչեղի երևա իր կարծիքը։ Մանե Ստեփանյան, IFE։